Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պան Խաչատրյան, Բագրատ Սրբազանի առաջնորդած երթը շուտով կհասնի մայրաքաղաք։ Ես ուզում եմ ճշտել Հայաստան խմբակցությունը, նաև հեղափոխական դաշնակցությունը, ինչ ծրագրեր ունեք, դուք միանալու եք որպես ուժ այս առաջնորդած Բագրատ Սրբազանի առաջնորդած շարժմանը, և դուք ինչպես է հանգուցալուծումը տեսնում, ի վերջո այս փուլում առնվազն Սրբազանը և նրան հետևող մյուս անձինք իշխանապողության հրաժարականի հարց Նիկոլ Փաշինյանի չեն բարձրացնում, այսինքն սա ինչ է նշանակում, տակտիկական հարց է, հետո կարող է վերափոխվել պահանջը Նիկոլ Փաշինյանի հրաժարականի, թե ոչ։ Անկեղծ ասած մի քիչ տարակուսած եմ միանալու եք հարցից, որովհետև Տավուշը հանուն Հայաստանի հանուն հայրենիքի շարժման մեջ շատ ակտիվ մասնակցություն ունեն։ Այո, դաշնակցությունը, դաշնակցականները, Գառնիկ Դանելյանը ԱԺ պատգամավոր, և մենք մշտապես հայտարարել ենք, որ աջակցում ենք, և հիմա էլ կոչ ենք անում Հայաստանի ճակատագրով հետաքրքրված բոլոր քաղաքական ուժերին միանալ այդ շարժմանը, որովհետև սա իշխանության համար շարժում չէ, սա Հայաստանի տարածքային ամբողջականության, ինքնիշխանության, անկախության և հայ ժողովրդի արժանապատվության համար շարժումը։ Իսկ միանալ նշանակում է չասել, վայ Պողոսյան տեղա, դրա համար ես իրա կողքով չեմ քայլելու։ Այո, կան մարդիկ, ում ներկայությունը ինչ-որ մի խմբին կարող է հաճելի չլինի, կան մարդիկ, որոնք մյուս խմբին հաճելի չլինի, բայց ես ուզում եմ ևս մի անգամ շեշտեմ, որ սա ուղղակի երկրի գոյության խնդիր է, որովհետև այս իշխանությունները բոլոր ադրբեջանական բոլոր պահանջներին ենթարկվում են։ Այո, սա իշխանության համար պահանջ չի, սա ժողովրդի ձայնն է, որոնք իրանք ասում են, դուք չեք կարողանում ապահովել, դուք ինքնակատունեմ իշխանություններին չեք կարողանում ապահովել մեր անվտանգությունը։ Դուք կապիտուլյանտ իշխանություններ եք, որովհետև իրենց բոլոր հիմնավորումները հանգում են մեկ բանի. Եթե չանենք, կլինի կռիվ։ Դա հենց կապիտուլյացիայի սահմանումն է։ Ներողություն, ճշտ եմ էլի, այսինքն դուք աջակցում եք այս շարժմանը, բայց չեք միանում, որպեսի այդ ավելորդ խոսակցություններ կամ ովքեր, որ չեն ուզում ինչ-որ մեկի կողքը կանգնեն, այդ պատճառով նկատնեմ, անհատներ, այո, դաշնակցականներ մենք տեսնում ենք, բայց հայ հեղափոխական դաշնակցությունը պաշտոնապես հայտարարում է, որ աջակցում և միանում ենք այս շարժմանը։ Եվ նաև կոչ ենք անում, որ մյուսներն էլ միանան։ Այսինքն մենք շարժման մի մաս ենք, լավ, ինչպես և մնացած այն բոլորը, ովքեր քայլում են Բագրատ Սրբազանի առաջնորդությամբ, մայրաթորի մյուս հոգևորականների օրհնությամբ կազմակերպող այդ շարժմանը։ Հարցի մյուս հատվածը, ի վերջո կարծում եք սա հանգելու է վարչապետի հրաժարականի պահանջի այս շարժումը։ Ես հարցնում եմ, որ իրենք կհասկանան, հույս ունեմ կհասկանան, որ իրենք չեն կարողանում լուծել Հայաստանի Հանրապետության առջև ծառացած մարտահրավերներ։ Որքան էլ որ ջանք թափեն, իրենք ասում են, մենք ամեն ինչ անում ենք, նույնիսկ եթե դրական կանխավարկածով առաջ գնանք, ամեն ինչ անում են, բայց ոչ մի արդյունք չեն կարողանում ապահովել։ Լիազորված չեմ շարժման անունից հայտարարություն անել։ Երիտկայսյան, ձեր հարցը։ Պարոն Խաչատրյան, հենց նոր ԿՊԱԿ-ները հայտարարեցին, որ Բագրատ Սրբազանի առաջնորդած շարժումը և նրան միացած գործիչները փորձում են Հայաստանը դարձնել ծայրագավառ և փորձում են հեղաշրջում իրականացնել, ինչ կասեք ես մասով։ Ես ինչից խոսքը սկսեցի, չէ՞, ասացի, որ այս իշխանությունները երկու փուչիկ են փչել վերջին մի քանի տարիների ընթացքում։ Փուչիկներից մեկը, որը պայթեցրեց երեք չի առաջին ուրբաթորը Աննա Վարդապետյանը, այն է, որ Հայաստանում որևէ օտար ուժ չի նախատեսվում, այսինքն գոնե դատախազությունում քրեական գործ չի արոսվել, որ որևէ օտար ուժ Հայաստանում հեղաշրջում է ուզում կազմակերպել, և հեղաշրջման ընդհանրապես նման բան չի եղել։ Իրանք իշխանությունները այդ նույն երկը, այդ փչացած պացիֆոնի նման անընդհատ միացնում են, որ օտար ուժերը ինչ-որ մի բան են ուզում անեն։ Գիտեք, ես մի քանի անգամ նշել եմ, որ այս իշխանությունները հոգով, սրտով կոմունիստներ են, բոլշևիկներ են։ 37 թվին հիշում եք, ում բռնում էին քաղաքական ընդդիմախոսի, ում բռնում էին, վրան մի հատ շպիոնի շտամ խփում էին,
սա Անգլիայի շպիոնա, սա Գերմանիայի շպիոնա, սա չգիտեմ, Թուրքիայի շպիոնա, սա Ալժիրի շպիոնա, չնայած Ալժիրն այդ ժամանակ անկախել չէր։ Լավ, իրանք հոգով սրտով կոմունիստներ են, Լենին Ստալին իրար հետ են։ Որպեսզի ցույց չտան հերքեն, որ ներսում երկրում կա իրանցից դժգոհություն, իրանք այդ ամեն ինչը վերագրում են օտար ուժերին։ Ես չգիտեմ Հայաստանում կա ուժ, որ ուզում է Հայաստանը դարձնել ծայրագավառ, բայց տեսնում եմ, որ ԿՊ-ն ուզում է Հայաստանը դարձնել վիլայետ։ Եվ դրա համար այդքան հաճույքով Փաշինյանը գնացել էր Էրդողանի երթմնակալությանը, նստել էր Ալիևի հետևը և նայում էր Ալիևի ծոցորակին։ Խնդրեմ, Մանյա Պողոսյան, մեկական հարց։ Ֆակտոր TV-ի վերջին շրջանում արժանախագահ Ալեն Սիմոնյանը արդեն երկրորդ անգամ ընդդիմության մասով խոսելիս ասեց, վայ դրեք մանդատները, եթե ուզում եք գնանք արտահերթ ընտրությունների, ավելի վաղ ձեր խմբակցությունից նշել էին, որ մանդատը վայ դնելը մեկ րոպեի հարց է, սակայն ընդվզում պետք է լինի ժողովրդական, և արդեն տեսնում ենք, որ կա շարժում, արդյոք հնարավոր է այս մանդատների վայ դնելու հարցը քննարկվի ձեր խմբակցությունից։ Այստեղ երկու տարբեր process-ների մասին է խոսքը։ Ալեն Սիմոնյանն ինչի ասում, ասում է, որ մանդատները վայր դնենք, մենք էլ կլուծենք, կարցակենք խորհրդարանը։ Շատ լավ, բայց պայմանը պայման պետք է լինի, Նիկոլ Փաշինյանը չպետք է մնա որպես վարչապետի պաշտոնակատար և օգտագործի բոլոր վարչական ռեսուրսները ընտրություններում ձայներ ապահովելու համար։ Էսեք ասում են, երկու անգամ Նիկոլ Փաշինյանը հրաժարական է տվել, Էլավ, հրաժարական է տվել, մնացել է վարչապետի պաշտոնակատար նույն լծակներով, ինչ տարբերություն հրաժարական է տվել, թե չի տվել։ Իսկ այդ մարդը իր թիմակիցների շրջանում մի հոգի վստահելի մարդ չունի, որ մի քանի օրով ասի արկնիքը գնա կառավարի։ Լավ, ընտրություններ, այո, արդար պետք է լինեն, իսկ արդարության ամենակարևոր և առաջի պայմանը Փաշինյանը չպետք է լինի վարչապետի ժամանակավոր պաշտոնակատար։ Մյուսը, երբ խոսը գնում արդեն մյուս տարբերակի մասին, իմփիչմենթի մասին, ահա մենք նշում ենք, որ ժողովրդական պորտկման բավականաչափ զանգվածի առկայությունը անհրաժեշտ է, որովհետև մանդատ դնելը կամ նույնիսկ գործող մանդատներով սկսել իմփիչմենթի գործընթացը ինքը կլինի ուղղակի գործընթաց, հանուն գործընթաց, իսկ պետք է լինի գործընթաց հաջողության երաշխիքով կամ գոնե հաջողության երաշխիքի հավանականությամբ։ Հինգերորդ ալիք, խնդրեմ։ Պարոն Խաչատրյան, իշխանությունը ըստ էության Բագրատ Սրբազանի հետ կապված երթը դրսի ուժերից կառավարվող, այսպես ասած, այդ թեզը առաջ է տանում այն հիմնավորմամբ, որ օրինակ սահմանազատման գործընթացը ողջունել է ՄԱԿ-ի քարտուղարը, Բրյուսելն է, մի խոսքով բոլոր այն երկրները, և ակնարկում են, որ բացի Ռուսաստանից, բայց ես գոնե հիշում եմ, որ Պուտինի մամուլի խոսնակի, որ է այսպես մակարդակով, այդ գործընթացը ողջունել են, իդեպ նաև հանրային հեռուստաընկերության եթերում Փաշինյանին ուղղված այդ հարցը, այսպես էլի չնշվեց, որ Ռուսաստանը ողջունել է, ինչու է արվում այս մանիպուլյացիան, և արդյոք կապ ունի, թե որ երկրներն են ողջունել այս սահմանազատումը, եթե տեղում մարդիկ, ապրող մարդիկ հասկանում են, որ դա անօրինական է։ Շնորհակալություն։ Նախ, էլի, իրենք փորձում են ամեն ինչի մեջ օտար երկրյա բաղադրիչ ավելացնեն, որպեսզի ասեն, թե Հայաստանում ամեն ինչ լավ է, միայն դրսում է, դրսից է բոլոր ամբողջ դժգոհությունը հրահրվում, ինչ իրականությունից բացարձակապես որևէ աղերս չունի։ Արցախի շրջափակման պայմաններում ռուս խաղաղապահների անհասկանալի պասիվությունը, սեպտեմբերի 23-ին նաև պասիվությունը, հիմա Արցախի Հանրապետությունից դուրս գալը, իհարկե դժգոհություն է առաջացել Հայաստանի Հանրապետությունում ռուս խաղաղապահների գործունեության նկատմամբ, իհարկե մենք էլ բազմաթիվ անգամներ մեր դժգոհությունը հայտնել ենք դրա մասին։ Հիմա այս իշխանությունները փորձում են օգտագործել այդ եղած օբյեկտիվ դժգոհությունը և ներքին պրոբլեմների հարցը, լավ, հայկահաստանյան քաղաքականության հարցը տեղափոխել արտաքին կողմնորոշման, արտաքին վեկտորի ճակատ, այսինքն ոչ թե դու ուզում ես արժանապատիվ պետության մեջ ապրել, գնալ իրական սահմանազատման, այն օրինակ ՄԱԿ-ի, ներողություն խնդրում, ՀՀԿ-ի ուղեցույցի համաձայն, որը շատ լավ է, ինքը համաշխարհային փորձի վրա է հիմնված, քո
պետական շահերը պաշտպանելու ուղղությամբ այդ հարցը փոցում են սվաղեն, գելթոզանեն, որ գնա, և տանեն ռուսական կողմնորոշում, արևմտյան կողմնորոշում, չգիտեմ, հարավ-արևելյան կողմնորոշում, հյուսիս-արևմտյան կողմնորոշում, դա է խնդիր, իրականում ստեղ արտաքին կողմնորոշման խնդիր չկա, այս իշխանությունները բոլոր պահանջների առաջ ընկրկել են, արտաքին, ուրեմն, արձագանքի վերաբերյալ, հիմա, արտաքին աշխարհ ինչ է ասում, ասում է Ալմատայի դեկլարացիա, ինչ որ բան է, որոնք ուղղակի գոյություն չունեն, իրանք ասում են ձեր հարցերը լուծեք եւ այս իշխանություններն էլ դրան են տանում, իրանք այս իշխանությունների ասում են, դե որ Հայաստանի իշխանությունները սենց են ուզում, մենք ինչ անենք, ես ուզում եմ ձեզ հիշեցնեմ Փաշինյանի հարցազրույցը բրիտանական լրատվամիջոցներին, հիշում եք ինչ ասաց, կարծեմ Guardian-ի խմբագիրն է, ժուրնալիստներ, ասաց Բրիտանիան որոշակի լծակներ ունի Ադրբեջանի վրա, չեք դիմելու բրիտանական կառավարությանը, որ պատժամիջոցներ կիրառի Ադրբեջանի նկատմամբ, ինչ ասաց, Փաստորեն ասաց ոչ, այդ խաղաղությունը մեզ ա պետք, հեռու մնացեք, հիմա մենք ինչ ենք ակնկալում ենք, որ երրորդ կողմը պետք է Հայաստանից ավելի հայ լինի, հենց Հայաստանի խոսույթը փոխվի, համաշխարհային հանրության, միջազգային հանրության խոսույթն էլ կփոխվի, միջազգային հանրությունը Արցախյան հակամարտության կարգավորման իր ծրագիրը, իր մոտեցումը նշել էր, եւ մի անգամ նույնիսկ մի քանի անգամ նույնիսկ դեռ 18-20 թվականներին ասում էր վերադարձեք այս ճանապարհին, մա որ Հայաստանի իշխանությունները հակառակողությամբ են գնում, ելեմ ասում, պետք չի փորձել ակնկալել, պետք չի ակնկալել, որ որևէ երկիր կամ որևէ կազմակերպություն Հայաստանի շահերը պետք է պաշտպանի, երբ Հայաստանի իշխանությունն իրանք չեն պաշտպանում, բայց խորքայինը դա է, ցույց տալ, որ Հայաստանում ամեն ինչ լավ է, ամեն ինչ հանգիստ է, մարդիկ ջազ են լսում, այդ դրսից գալիս են, փորձում են ճմկտել։ Վերջին հարցը 24 News, խնդրեմ։ Պարոն Խաչատրյան, նկատելի է, որ իշխանությունը քարոշչական մակարդակով արդեն իսկ ճնշումներ է իրականացնում ակցիա իրականացնող քաղաքացիների նկատմամբ, և նաև մենք տեսանք ոստիկանության կողմից բիրտուժի կիրառում, և հասկանալի է, որ սա շարունակվելու է, արդյոք ընդդիմությունը պատրաստ է միջևերջ պայքարելու, և արդյոք հաշվարկված է նաև այս ճնշումներին դիմակայելը, և նաև ինչու կարծում եք Փաշինյանը չցանկացավ մասնակցել Վլադիմիր Պուտինի երթմնակալության արարողությանը, երբ Էրդողանի երթմնակալությանը մասնակցել էր։ Ամբողջ ընդդիմության առանց բնականաբար ես չեմ կարող խոսել, ինչ վերաբերում է մեր քաղաքական ուժին, մենք բազմաթիվ անգամներ ցույց ենք տվել, որ պատրաստ ենք պայքարելու և պայքարից որևէ կերպ չենք խուսափում, և լիահույս ենք, որ նմանատիպ հետևողականությամբ այլ քաղաքական ուժեր, քաղաքացիական ուժեր և մեր հայրենակիցները կմիանան այս պայքարին, որը, ելեմ ասում, իշխանության կռիվ չի, դասական առումով քաղաքական խնդիր չի, դա հայ ժողովրդի գոյության խնդիրն է։ Մյուս հարցում ինչու չցանկացավ գնալ, երևի չթողեցին, չցանկացավ, կամ իր համար ավելի հաճել է Էրդողանի երթմնակալությանը գնալ, Ալիևի հետևում նստել, եւ այդ քաղցրի շողությունները չի ուզում մթագնեն նոր տպավորություններով, իր այդ է, չէ՞, մարդ որ մի համեղ բան ա ուտում, հետո դանից հետո ոչինչ չի ուզում ուտի, հիմա այդ է, իր համար երևի մանկության երազանք ա եղել, ոչ կյանքի երազանքն ա եղել գնալ Էրդողանի երթմնակալությանը, նստել Ալիևի հետևը, Ալիևի եւ իր տիկնոջ, ի դեպ, հիմա չի ուզում այդ գեղեցիկ պատկերը, այլ պատկեր գա էլի վրա։ Իսկ ովքեր չեն թույլ տվել, ասում եք, հավանաբար թույլ չտվեցին մասնակցել։ Մերսիս դրսից, ակնհայտ է, որ այսօր, իդեպ ցավակ Սրտիան ինչից, որ մենք զգուշացնում էինք, իրականություն դարձավ, որ երբ մեծերը կռվում են, փոքրերը ճիշտ կանեն, մի քիչ հեռու կանգնեն, որ ոտնատակ չընկնեն, և այս գլոբալ հակամարտության պայմաններում ամեն ինչ պետք էր անել Հայաստանը չդարձնելու մեծ ուժերի բախման թատերաբեմ, իրանք այլ ճանապարհով գնացին և մնացին ամբողջովին մենակ, ապրիլի 5-ի այդ գագաթնաժողովը Բրյուսելում, դա Փաշինյանի արտաքին քաղաքականության ձախողում, հերթական ձախողումն էր,